4 քաղաքական ուժ վիճարկում է ազգային ժողովի արտահերտ ընտրությունների արդյունքները։ Ավարտվեց սահմանադրական դատարան դիմելու վերջնաժամկետը։ Արտահերտ ընտրություններում ընտրակաշարքի վերաբերյալ առաջին քրեական գործն ուղարկվեց դատարան։ Սերժ Թանկյանը կոչ է արել բոյկոտել Բաքվում անցկացվող ֆուտբոլային խաղը։ Պատճառը մարզադաշտի մոտակայքում կառուցված ռազմական ավարի պուրակն է։ Դադարեցվում է արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության վարչության գործունեությունը։ Ռիփսիմե Գրիգորյանը ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի հանձնաժողովի նիստում բարձրաձայնել է հայ ռազմագերիների հարցը։ Չինական կողմը չի խոսել Զանգեզուրի միջանցքի մասին, հայտնում են Չինաստանի դեսպանատանից։ Եվ օրվա կորոնաթիվը հաստատվել է 118 նոր դեպք, առողջացել 95 քաղաքացի, արձանագրվել է մահվան 1 դեպք։